Արմենյան Ադրբեջան քեզը սկսել են ակտիվորեն ստեղծել գործարքեր Ադրբեջանում եւ դրա համար չեն խնայվում պետական միջոցներ, կոնկրետ ծրագրեր, նախաձեռնություններ տարբեր։ Ինչ պետք է անի այս դեպքում Հայաստանի Հանրապետությունը, կան արդյոք հակադարձով քայլեր, ինչ է արվում արդեն, եթե տեղյակեք այս առումով, եւ հաշվի առնելով այս ձեր լայնածավալ եւ լուրջ աշխատանքը և նաև ընդդիտակումները, որ փաստորեն կոնկրետ ռազմավարություն է մշակվել, մեկուսացնել համայնքները հայկական, արդյոք հայտարարությունները, որոնց մասին պարբերաբար արել եք Հայաստանի շուրջ անվտանգային գոտի ստեղծելու մասին, այսօր արդիական են, հենց այս հայտարարությունների վրա գուցե և հիմնվելով Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ խոսեց հայլային հետ քաշման մասին, ինչպես կմեկնաբանեք առհասարակ հայլային հետ քաշումը և հենց այս պահին հայլային հետ քաշումը։ Շնորհակալություն հարցերի համար։ Ադրբեջանական իշխանությունը 2022 թվականից հատկապես դեկտեմբերից նրանք մեկնարկել են նոր հայեցակարգ ու նախագիծ, այմիջալոց դրա բացմանը մեկնարկը տվել է հենց Ադրբեջանի նախագահը, որը կոչվում է վերադարձի մեծ հայեցակարգ, եւ դրա մեջ ամբողջ այդ հայեցակարգի շրջանակում ամբողջ Հայաստանի Հանրապետությունը դիտարկվում է որպես ադրբեջանական պատմականող, ընդ որում նրանց շատ պաշտոնյաներ, նաև իշխանությանը կանգնած մոտ մարդիկ արդեն կոնկրետ թվեր են նշում, 29,800 օրինակ հենց։ Եվ եթե օրինակ մինչև ապրիլյան ներողություն, մինչև 44-օրյա պատերազմը 19 թվից, 18-ից, այդպես 17-ից էլ որոշ կար, Ադրբեջանի նախագահը սկսել էր օրինակ Սյունիքի հետ կապված խոսել, Գեղարքունիքի հետ կապված խոսել, Երևանի, հիմա ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքի մասին են իրենք խոսում, ավելին իրենք Ադրբեջանի փախստականների միավորում այդպիսի կազմակերպություն կար, դա հիմա անվանափոխել են, կոչում է Արևմտյան Ադրբեջանի համայնք, և թիրախավորված խոսքը գնում է ամբողջ Հայաստանի մասին, իսկ Ադրբեջանի պետական իշխանությունը բարձրագույն մակարդակով էլ հենց խոսում է, այո, այսպես կոչված կեղծ, բացարձակ կեղծ ապացուցողական այսպես թեզերով, հնարովի թեզերով ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքի մասին։ Հիմա այստեղ ինչն է շատ կարևոր նկատի ունել, այս հայեցակարգը ունի մի քանի կոմպոնենտներ իրենց մոտ։ Առաջինը տարածքի, այսպես ամբողջ իբր ասացի արդեն, ներկայացնել է իբրև Ադրբեջան, երկրորդը, որը ոչ պակաս կարևոր է, վերադարձն է այսպես կոչված արևմտյան ադրբեջանցիների դեպի Հայաստանի Հանրապետություն։ Եվ տարբեր թվեր են նշում, օրինակ կար, որ ազգային ժողովի, ներողություն, իրենց խորհրդարանի Միլի Մեջլիսի հանձնաժողովի նախագահ կար, ես վերջերս հանգարց մահ եղավ թե մահացավ, օրինակ ինքը հանձնաժողովի նախագահի մակարդակով խոսում էր 300,000-ի մասին, ընդ որում խոսում էր առաջին փուլով, հարցա թե երկրորդ, երրորդ փուլերը որտեղ են։ Այս վերջում մեծ խորհրդարանական լսումներ եղան Ադրբեջանում, որտեղ 100,000-ի մասին էր այս պահին խոսքը գնում, և նրանք արդեն առանձնացրել են տարբեր, ուրեմն, բնակավայրեր, նշանակել են համակարգողներ, որոնք Հայաստանի անգամ բնակավայրերի մասին խոսում են ադրբեջանական տեղանուններով միայն, որովհետև այդ հիմքում դրված է այդ թեզը։ Այստեղ նաև մեծ խնդիր է իրենք անընդհատ, որ առաջ են քաշում այդ մարդկանց իբր անվտանգության ապահովումը, ինչպես է լինելու, և խոսում են օրինակ միջազգային առաքելության մասին, որ պետք է ապահովի, նշանակում ըստ այդ գաղափարախոսության, որը պետք է լինի ըստ այդ գաղափարախոսության այնպիսի երկիր, որը վայելում է այդ համայնքի վստահությունը։ Հասկանում ենք ակնհայտ, օրինակ ինչ երկրի մասին միանգամից կարող է խոսքը գնալ։ Դրանից բացի նաև իրենք շատ այսպես ինտենսիվ հիմա թիրախավորել են հայ առաքելական եկեղեցին, վանական ու եկեղեցական մեր համալիրները Հայաստանի ամբողջ տարածքում, օրինակ Հաղարծինը, Գեղարդավանքը, Նորավանքը, նրանք պնդում են, որ դրանք և անգամ համերաշխության պայման են առաջ քաշում, որ դրանք պետք է վերադարձվեն իրական տերերին, որոնք օրինակ այսպես Կովկասի ալբանացիներն են, ուդիներն են, և մշտապես խոսվում են նաև հենց սրա մասին, թիրախավորվել են նաև հայ առաքելական եկեղեցին, առհասարակ եկեղեցին մեր հրճակելով 5-րդ որպես շարասյուն, որը միշտ եղել է պատերազմի քարոզի, ՉՍՆ մեր հայոց կաթողիկոսներին թիրախավորելով, և այս ամենը, որ խոսում եմ, սրանք պետական այնտեղ քաղաքականություն է, որի ուղղությամբ այդ երկրների իշխանությունները շարունակ աշխատում են։ Հիմա ինչ վերաբերում է, հա, իմ ջարդ, այսպիսի մի բան, նաև այն զինված
ներխուժումները, որ Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության տարածքում կան, Գեղարքունիքում, Վայոց ձորի մարզում եւ Սյունիքում, որը մենք բազմիցս փաստերով ներկայացրել ենք, Ադրբեջանը հենց այնտեղ էլ հենց նաև ամրանում է իմ կարծիքով նաև այդ ռազմավարական նպատակների համար, իր համար, որտեղ մենք գիտենք, որ այդ տարածքներում նրանք այնպիսի գործքայլեր են անում, այնպիսի շինարարություն են անում, ճանապարհներ են կառուցում, բունկերներ եւ այլն, ակնհայտ է, որ նրանք այնտեղից մտադրության դուրս գալու ընդհանրապես մտադրություն, որ տեսնում ես, չունեն գործողությունը, որովին այլ բան է ցույց տալիս։ Հիմա անվտանգության գոտու հետ կապված հարցը։ Բնականաբար այս ամենը պետք է միջազգային կառույցներին ներկայացվեն, սրանք այն ցեղասպան քաղաքականության նույնախ պետք է հարցնել Հայաստանի կառավարությանը, թե ինչ է անում, բայց իմ կարծիքով այստեղ կան շատ հստակ կոնկրետ քայլեր, այս ամենը նախ ոչ միայն միջազգային այսպես կառույցների ներկայացնելու, այլ նաև այս Արցախին վերաբերող ապացույցների հետ զուգահեռ արտաքին քաղաքականության հիմքում դնելով, որ իրականում Ադրբեջանը չունի խաղաղության որևէ մտադրություն, այլ եւ չպետք է ընդհանրապես մենք թույլ տանք, որպեսզի Ադրբեջանը թմրեցնի կամ ադրբեջանական կեղծ խաղաղասիրությունը թմրեցնի մեզ, չպետք է թույլ տանք հարասարակ խաղաղության մասին խոսացողները պետք է սրա մասին հստակ իմանալ։ Մյուս հարցը շատ կարևոր է, որ ադրբեջանական իշխանությունը անդդ փորձում է միջազգային հանրությանը մոլորեցնել, ինչպես որ միշտ արել է, խաղաղության շղարշով, կեղծ շղարշով պատելով։ Այս սրանք պետք է դրվեն բնականաբար մեր քաղաքականության հիմքում եւ շատ կարևոր են անհատական պատմությունները։ Մենք որքան ընդհանուր եղանք մեր պահանջների մեջ, անկան բնականաբար թույլ ենք միշտ լինելու։ Շատ կարևոր են այս բոլոր փաստերը, իսկ մենք ցավոք սրտի սրա հավաքման, այս փաստերի ամրագրման հետ կապված պետական համակարգված մոտեցում չենք տեսնում։ Դա համար շատ կարևոր է սրանց ուղղությամբ քայլեր ձեռնարկելը։ Հիմա անվտանգության գոտու հետ կապված։ Այո, ես շարունակում եմ պնդել, որ պետք է անվտանգության գոտի այն բոլոր բնակավայրերում, որոնց հարևանությամբ գտնվում են ադրբեջանական զինված ծառայողներ կամ մեր ճանապարհներին։ Սա ենթադրում է, որ սա միջազգային փորձից է միջառությամբ, մենք այդպես հնարովի գաղափար չէ, բայց ցավոք սրտի այն իրաղությունը, որ մենք ունենք, այն իրականությունը հենց ուղիղ հիմնված է սրա վրա։ Զորքերի հայելային հետ քաշման հետ կապված ես սկզբունքորեն համաձայն չեմ, ես մի քանի անգամ ասել եմ, դա իմ կարծիքով սկզբունքորեն սխալ մոտեցում է, մեր զինված ուժերը կամ զորքերը այսպես կոչված տեղաշարժելու ցանկացած փորձ, որովհետև դա ոչ միայն նշանակելու է զինված ուժեր, դա միջազգային տերմինոլոգիայով նշանակելու է ցանկացած զինված ստորաբաժանում, կլինի սահմանապահ զորքեր, կլինեն ոստիկանության ուժեր եւ այլն, իսկ այսօր մեր սահմանապահ զորքերի ծառայողները վերցնենք, նրանք անմիջականորեն ապահովում են մեր գյուղերում մեր բնակիչների անվտանգությունը, զինված ուժերը վերցնենք պաշտպանության նախարարության, մեր զինվորականները ամեն օր դրանով են զբաղված եւ Արցախում այստեղի ունեցած էթնիկ զտումները նաեւ դա են ցույց տալիս, չէ՞, որ զինվորականներից մի պահ կապը կտրել են, տեսեք ինչ են եղել, մի անգամից մեկուսացրել են քաղաքացիական բնակավայրերը, հիմա մենք այդ մեր զորքերը ուր ենք հետ քաշելու, կամ հետ են քաշելու, այդ ուր ենք տանելու մեր զորքերը, մենք այդտեղ թիկունք էլ այդպես չունենք, տանելու ենք բնակավայրերը, թողենք դեմ մենք միայնակ ադրբեջանական կեղծ խոստումների դիմաց կամ իրենց այս քաղաքականության պայմաններում, այնպես որ ես անվտանգության գոտու այդ գաղափարը շարունակում եմ համարել հնարավոր եւ կարեւոր է, որպեսի այս ուղությամբ իմ կարծիքով աշխատանքներ տանեն, եւ նորից եմ ասում, ես հատուկ զեկույց ունեմ, որտեղ նշված է նաեւ միջազգային փորձը, Բոսնիա Հերցեգովինա եւ այլն, որտեղ Էրիտրեա եւ այլն, որտեղ այս հարցերը նույնպես արտահայտված են։